Առաջինը ես չեմ սիրում քեզի, էդի մեկ։ Որովհետև մարդը լիներ նակոլկա չէր խփի վրեդ։ Սխալվել ենք հիմա, ախպերս, Աստծուց ներողություն ենք խնդրել, Մանվել ջան, ինչ անենք։ Հիմա սխալ եմ գործել, ներողություն ենք խնդրել, ինչ կա դրանում։ Ախպեր, հորս արա սակո թողելի մեռնեմ կյանքից։ Այդ դռա ընկերական, եկե նստել եք ստե ընկերական մի հատ օգնենք կնենք, էլի մեռնեմ ձեզի, ուրիշ բան։ Ախպերս, ինչ կա մեջը տասա, Մանվել ջան, ասա իմ ախպեր, ես քոմ քեզ շատ-շատ եմ սիրում, ջիգարս։ Ես իմ մեջ բան չունեմ ասելու, ինչ կա ասի պրծա։ Շո ախպերս։ Ու քո մեջ մտածի, քիզ բռնա, որն ա ճիշտը, որն ա սխալը։ Ճիշտը մենակ մի բանն է, Հիսուսն է ճանապարհը, ախպերս, դրանից ճիշտ բան չկա, ջիգարս։ Իսկ տատուները հիմա մարդ ենք, սխալվել ենք իմ ախպեր։ Մեր սիրով դևերին տրորելու ենք, ախպերս, չմտածես։ Մենք հաղթած ենք Հիսուս Քրիստոսի արյունով։ Այն դևերը, ովքեր ուզում են մեզ հունից Ախպեր, ես մի հատ քեզ բան ասեմ, էլի։ Դու ամեն վայրկյան Հիսուսի անուն ես տալիս, օ։ Շատ-շատ եմ Հիսուսին սիրում, դրա համար եմ տալի, ախպերս։ Ա, շատ-շատ է սիրում, դու ես շատ-շատ Հիսուսի անունը տալիս ես, էլի։ Ախպերս։ Ես շատ եմ սիրում, ես 1000-ից 1 եմ տալիս Հիսուսի անունը։ Ես այնտեղ չեմ դնում ամեն վայրկյան Հիսուս, Հիսուս, Շատ ես սիրում, որ շատ ես սիրում, դե արի մի հատ Հիսուսին խնդրենք, թող իրական մի հատ Տերը ներկա լինի, այդ սատանայի ազդեցությունը մեր մեջից մաքրի, ախպերս։ Արի մի հատ կպի բաթելին կասենք, հա։ Ուզում ես մի հատ է կպնենք, ախպեր ջան։ Կպնենք, ախպերս։ Կարվան գա ժողս օրս արա վրա։ Չօգնենք էլի ձեր ախպորը, այդ ձևը։ Աղոթենք, Մանվել ախպերս։ Ու աղոթի, ես չեմ աղոթի, թու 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 լավ ա։ Լավ ախպերս։ Տեր Հիսուս, իմ ամենակարող Աստված, հզոր հայրս, ես քեզ խնդրում եմ, Տեր ջան, ախպերս ում Էսի նոպեն թափած ա, օրս արա։ Սրա կտծրած ա էսի։ Արտահայտվեմ, բայց ես գիտեմ, որ հակառակորդը ամեն ձև փորձելու է այնպես անի, որ այս աղոթքը դադարի։ Խնդրում եմ, ախպորս կատարյալ իր կյանքը փոխիր, հասունացրա, իր միտքը այնպես բացիր, որ կատարյալ Ախպերական մի հատ սնայպ արեք, էս սրա էս էշ խերկը սրա, որ կպա սրան արա, անուղեղ։ Իր մեջ կատարվում ա, դու գիտես, Տեր ջան։ Դու այնպես արա, որ հակառակորդը պարտվի այդ մարմնից։ Հակառակորդը թող տեղ չունենա այդ մարմնի։ Ճիշտ է, Տեր ջան, դու ասում ես, երբ որ դու Հիսուսի անուն ես տալի, խոզերի դեմ պետք չէ մարգարիտներ ցանել, դա այս դեպքը չի, իմ ախպերը ունի քո կարիքը։ Ժամանակին ես էլ չեմ հասկացել լիքը բաներ, Հիսուս ջան, ու գիտակցաբար, ոչ գիտակցաբար։